Հայթաղ են գնալու, բարեկամներ, Հայթաղում մեզ սպասում են։ Այսօր այնտեղ շատ սիրված անձնավորության ծննդյան օր է, Կարեն աղբոր ծննդյան օրն է։ Բարով խերով հետ ես Ռուսաստան, գործ էդ ավելի լավ էլի։ Եկուց ես գնում։ Էդ էլ գիտեմ, ախպեր։ Կնոջ եւ երեխաների կողմից ունի անակնկալ, նաեւ անակնկալ ունի Մովսեսի կողմից։ Մովսեսը նրա կնոջ եղբայրն է։ 18 տարի առաջ ի՞նչ ես արել։ Հաշված օրեր հետո լրանալու է նրանց ընտանիք կազմելու 18 տարին։ Ապե չաս անգերս է։ Չէ, անեծակը։ Անեծակը տա։ Մուտք են գործում Հայթաղ։ Հաղթանակին նվիրված արձանի մոտ ենք, ովքեր կյանքի գնով պահեցին մեր։ Ամուր լինեք, միշտ իրար շատ սիրեք։ Հաճելի տեմպով գնում ենք Գառնի, որտեղ շատ սիրված քրոջ դստեր ծննդյան օր է։ Հարգելի հավաքվածներ, մի հատ լավ ծափեր էլի, ծափեր տվեք։ Մուկուչը եւ Գրիշան ախպերը, քեռիները, քանի կան, Եդյանուհին պետք է շոկոլադ ուտի։ Ծնունդդ շնորհավոր լինի, մենք եկել ենք քեզ ուրախացնելու, ինչպես նաև եկել ենք, որ ծափեր աղերսենք անընդհատ։ Ընդհանրապես տեղյակ չի, որ մենք գնում ենք։ Իսկ մենք տեղյակ չենք, որ գնում ենք։ Շուշան, կարող եմ ասում կողմից է։ Հա? Կասկածներ կան։ Գնում ենք Գաթա Հաուս, ընկերներ։ Բայց դու այն քիչ հարուստներից ես, որ քեռի չունես, է? Քեռիներ ունես։ Բա պաչիկ չես անում, հա? Բա ծափեր չեք տալի։ Էս են սիրուն պա։ Եվս մեկ օր մեր կյանքից, եվս մեկ օր է անցնում աննկատ։ Այդ օրը, այդ օրերը ունեն հատկություն, գալիս է մի պահ կյանքում, երբ որ այնքան են արագանում իրենց անցանելիությամբ եւ մտնել լուսանալով, որ չես հասցնում նկատել։ Որ մենք այսօր օգտագործեց տեսիլ ճանապարհներով, որ անցնեն գնանք։ Ինչու գեղատեսիլ, որովհետեւ գեղատեսիլ ճանապարհն գեղակերտ, գեղեցիկ կերտ, կերտված գյուղ, որից հետո մենք գնալու ենք Հայանիստ։ Չէ, Հայթաղ։ Հայթաղ են գնալու, բարեկամներ, Հայթաղում մեզ սպասում են։ Այսօր այնտեղ շատ սիրված անձնավորության ծննդյան օր է, Կարեն աղբոր ծննդյան օրն է։ Կնոջ եւ երեխաների կողմից ունի անակնկալ, նաև անակնկալ ունի Մովսեսի կողմից։ Մովսեսը նրա կնոջ եղբայրն է։ Բանն այն է, որ հաշված օրեր հետո լրանալու է նրանց ընտանիք կազմելու 18 տարին, 18 տարի միասին են լինելու եւ այդ առթով նույնպես ունեն անակնկալ։ Հետևաբար այդ նվերը նույնպես հիմա կհանձնեն, քանի որ Կարենը իր գեղեցիկ ընտանիքի հետ միասին գնալու է Հայաստանից։ Նա հյուր է եկել, ներկա պահին այստեղ է գտնվում, բայց մի քանի օրից գնալու են էլի Ռուսաստան, իրենց առօրյան ապրելու, գեղեցիկ կյանքը շարունակելու։ Այնպես որ մի երկու առիթ ենք շնորհավորելու, համ Կարեն աղբոր ծննդյան օրը, համ Կարեն աղբոր ընտանիքի ծննդյան օրը։ Բայց նվերի տեսքով շնորհավորանքները ամսի 18-ին էլի, այսօր պետք չի։ Բարեկամներ, մենք մուտք ենք գործում Հայթաղ։ Այո, Հայթաղն է կադրերում, Հայթաղ, որովհետև այստեղ հայերն են, ընկերներ։ Ուրիշ տրամաբանական բացատրություն չեմ կարող գտնել գյուղին, այնպես որ հիմա շարունակենք մեր ճանապարհը, գնանք հասնենք Հոբելյարի տուն։ Բարեկամներ, հիմա Հայթաղի 1945 թվականի հաղթանակին նվիրված արձանի մոտ ենք։ Մենք մտածում ենք մարդ կլինի, մի քիչ հարցազրույցներ վերցնենք, հարցեր տանք, բայց բարեկամներ, մենք այստեղ լուռ պատմության վկաներ ունենք, հայորդիներ, մեր քաջերը, մեր տղերքը, 92 թվականի զոհված մեր անուշ աղբերները, ովքեր կյանքի գնով պահեցին մեր երկիրը, եւ հիմա էլ շարունակվում է մեր երկրի պայծառ օրերը նրանց շնորհիվ։ Քաջի հարությունը մահ է։ Փառք ու պատիվ անմահ հերոսներին։ Փառք ու պատիվ, ընկերներ։ Հայթաղի, եթե այս կենտրոնն է, կենտրոնում ենք մենք հիմա, ենթադրում եմ, ես էլ ենթադրելուց լավ եմ։ Հերոս Դավիթին, խաչքարը հերոս Դավիթին։ Հայթաղից այսքանը, բարեկամներ, մինչև որ կստանանք մեր սպասված զանգը։ Բարեկամներ, հա, դաժե կամերան ես մաքրե, հա, հետ ընթացի բարեկամ։ Ընկերներ, մենք հիմա ուղևորվում ենք ուղիղ Հոբելյարի հասցե։ Այնտեղից մեզ ուղարկել են տեղորոշիչ, որի օգնությամբ շարժվում ենք դեպի բարեկամական հասցե, որտեղ մեր Կարեն եղբոր ծննդյան օրն է։ Հավաքվել են բարեկամները, հայավարի խորովածը բանը սաղ արել են պատրաստ, սպասում են, որ մենք գնանք ու Կարեն եղբայրը այդ մասին տեղյակ չի, անակնկալն էլ նրա երեխաների կնոջ եւ իհարկե կնոջ եղբոր կողմից է։ Հայերս մի լավ խոսք ունենք, աներձագի կողմից է, այո։ Մովսեսը մեր Կարենի աներձագն է, բայց առաջին հերթին ընկերը նոր աներձագ է, հա։ Հարաբերությունները պետք է պահենք հաստատուն, ամուր հիմքերի վրա, Մեսրոպ, ես Մովսես եմ ասում, Մեսրոպը, ընկերներ, Մեսրոպը, Մեսրոպ բարեկամս կներես, որ անունդ մի քիչ սխալ ասեցի, մի քիչ որն է լրիվ սխալ ասեցի, բայց հիմա էլ չեմ անի։ Արդեն իմացա, որ Մեսրոպ։ Մեսրոպը մեր հայոց գենի անունը կրող անձնավորություն է։ Նա իսկական հայ է, ում մենք շատ ենք սիրում, հարգում, եւ նրա քայլերն էլ հենց դրա վառ ապացույցն են։ Ամեն կերպ ուզում է քույրիկին ուրախացնի, նոր ուղարկի ճանապարհ դնի Ռուսաստան։ Իսկ մենք գնում ենք այդ ամեն ինչը իրականացնենք, գեղեցկացնենք պահը ու հեռանանք գեղեցիկ։ Հայավարի թաղալրիվ, այստեղ հայի հոտը գալիս է, էլի։ Կարելի էր այստեղ մի քիչ ասֆալտը ռեստավրացնել, որովհետև դրա կարիքը կա։ Ամանորյա շունչը դեռ կա այստեղ, զգում ես, այնպես որ կրկնակի տոն է։ Տների մեջ որ նայում ես, երևում է զարդարանքները, Վարդան։ Ուր դուց, այնտեղից, այնտուց։ Հասանք, բարեկամներ, հասանք։ Այս ավտոն ռուսական համարներով է տենանք։ Այո, Կարեն աղբոր բանն է, Land Cruiser։ Այն էլ կամ էլ այնա Կարեն աղբոր Land Cruiser-ը։ Այս տունն է աղբեր, այստեղ են հավաքվել։ Այդտեղ ռազվորոտ անեն գանք։ Հարևանի բակից ռազվորոտ ենք կատարում, ընկերներ։ Հիմա գանք ստե զանգենք Մեսրոպին։ Նարինե։ Նարինե, Կարեն Նարինե, բա պուճուրին։ Սոնա։ Սոնա, Սոնա, Կարինե։ Նարինե։ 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 Կարեն Սոնա։ Կարեն, Նարինե, Սոնա։ Կարեն, Կարեն ծննա, կարևոր Կարենից սկսենք։ Ախպեր, լսի, այս նկարը, լսի, նկարը նվեր է, կասեմ, բայց այս նվերը Նկարնուկոնյակ աներձագի կողմից կազմակերպություն է բոլորիս, էլի։ Հա, բոլորն են կազմակերպել, նկարն ու կոնյակը աներձագն է, էլի։ Ընկերն է, էլի, ախպեր, ինչ աներձագ, ընկեր, ընկեր ախպեր, տենց ասենք։ Կազմակերպել։ Կասեմ, քո ամենալավ ընկերն է տենում, լսի դու։ Աչելավ գնա։ Մեր ախպերն է։ Հանկարծ շախուր չանես, չասես։ Անուն ինչ էր, ոնց ասեց։ Ինչպես թե ասեց։ Որ հես մտնենք Երևանք, թե հա չենք անում։ Որտե՞ղ է։ Անդե է։ Բարև ձեզ, հայ թախցի հայեր, ոնց եք։ Մա ծափեր տանք, հա, այդ կենաց եք ասում, ընձի կներեք։ Ներողություն։ Բոլորիդ նոր տարին շնորհավոր, բայց այդ Կարենին, ուր է Կարենը։ Կարեն։ Ապրես, որ մինչև վերջ չխաբիր, ախպեր, ընձի հեշտ է խաբելը։ Կարեն ջան, ծննդդ շնորհավոր, ախպեր, բան չես գնացել մեջտեղները նստել, հիմա ոնց գաս ստե, ախպեր դու։ Ձևը գիտես։ Ախպեր, արի, էլի, արի ցավը տանեմ։ Դա ծափեր տվեք, էլի Կարենի համար, չէ՞ որ այսօր մեր Կարեն ախպոր ծննդյան օրն է։ Կարեն ջան, էլ չալաղաջ էիր ուտում, ախպեր։ Խորովածը տվել են, շնորհավոր, ախպեր, ես գիտեմ, դու բան ես անում, էլ նայում ես իմ վիդեոները, հա։ Ասել են ինձ, բայց գիտես ով է ասել։ Այս անակնկալ կազմակերպողը։ Ով ասե։ Հա, անակնկալ կազմակերպողը։ Հեչ սիրուն ջիպ ունես, ախպեր, դուսը։ Նվեր տամ քեզ։ Ռուսական համարներ, ես ռուսական ռուսական համարներով չեմ սիրում։ Ամեն դեպքում իմացի քո հանդեպ լիքը սեր կա, հարգանք կա, հեռու, մոտիկ, բոլորը քեզ շատ են սիրում։ Դու այդպես տղա ես, անուշ ախպեր ես։ Դե մատ երազանք պահի փչի, այսօր քո պահն է, քո գործեն լիքը հաջողություն։ Բարով խերով հետեթաս Ռուսաստան գործեդ ավելի լավ էլի։ Եկուց ես գնում։ Էդ էլ գիտեմ, ախպեր։ Չեմ գալի, չէ։ Դե մատ լավ երազանք պահի փչել տենակ ծապ կտան։ Քաղցրություն եմ քեզ տալի, քեզ շատ սիրող մարդկանց կողմից էս քաղցրությունը, բայց անակնկալը հիմնական մի հոգու մատնախառը, այդ մի հոգին, հիմա դու պետք է ասես ով է, ես կարամ մի քիչ հուշեմ։ Մի քիչ կանի կստի։ Է, Չէ, ախպեր, չէ, ցավը տանեմ։ Արինա։ Նա, չէ, լսի, քո ամենալավ ընկերն է, քո ընկերն է ինքը։ Իրան տենց են ներկայացնում, էլի, ով։ Կնիկս, ուրիշ մարդ։ Ախպեր, հա։ Մարդ Էլի մոտիկ ես, է, բայց դու ճիշտը չես ասում, ախպեր, այդ ես կտանես, այդ կծախսես, ախպեր։ Լավ, հələ ձեն չեմ անում։ Նայ, այս քաղցրությունը բոլորի կողմից է իրականում, կնոջդ մատնել է խառը, բնականաբար, որ հիմա գալիս է պաչի, Նարինե ջան, մտ պաչի։ Մտ պաչի, ախպեր, չէ, չէ, այս ցերեկվային պաչ է էսի։ Ծափեր տվեք, թող սերը շատ լինի։ Ծափեր, ծափեր տա։ Չէ, ախպեր, չեմ թալելու, ես տես բան չեմ անի։ Լսի, ուրեմն, հա, նայ, հիմա տալիս եմ նվեր, որը իմ ձեռքերում է, ու փակ է այն։ Հիմա քո գեղեցիկ ընտանիքը թող սենց հավաքի կողերդ հələ։ Ուրա Սոնան, Սոնա, Սոնա, это ты, да? Կայնի պապայի մոտ, пожалуйста։ Ապրես, այն ես գրկի, որովհետև առաջին ես ուզում եմ Սոնային մտ նվեր տամ։ Ձը մեր պապի ա եկե, ախպեր, մի քիչ ուշ ա եկե, դե այսօր ես տամ, ինչ անենք։ Էս նվերը մեր Սոնային, Սոնա, վերցրու։ Спасибо, да, конечно, да։ Սոնային նվեր, Սոնա, ով կնի էս նվեր արած քեզ, հա? Папа. Не, не папа, это точно не папа։ Լավ, հələ տես, չի, ամենալավ ընկերդ ով ա, լավ, Նարինեն անցանք, Նարինեն մի նայ, ախպեր, սենց ա, մի նայ ա։ Ով ա? Արա, չեմ ուզում, չեմ ուզում ժողովրդական անունով ասեմ։ Ախպեր, ես ասեմ, ամոթ ես անում, որ դու իրան այտենց է տեղը չբեր մինչև վերջ։ Կան ես նվերն է տամ։ Այս նվերը, լսի, այս ես պահեմ, դու տես առաջինը, էս մենակ քոնը չի։ Լսի, քո սիրուն մի պատկեր է, որտեղ սերն է թագավորում։ Հիմա կարաս Նարինեին ցույց տաս, ցույց տաս Նարինեին։ Նարինե, մտը գրկի, էլի։ Գրկի, գրկի, պաչ կարա։ Վկա, իմ սերը քեզ վկա, քեզ պես սիրուն աղջիկ չկա։ Հա։ Ու, դու հələ էլի չիմացար։ Լավ, մտ հուշում անեմ։ Այդ ընկերությունը, այդ քո ամենալավ ընկերությունը ծնվել է 18 տարի առաջ։ 18 տարի առաջ ի՞նչ ես արել։ Մեսրոպ։ Օ, Մեսրոպը քո ի՞նչն է։ Աներձագը։ Ապե չաս անգերս է։ Չէ, աներձագը։ Աներձագը տա։ Արի մատ գրկի, Մեսրոպ։ Գանձերի կղզի թե տան չեմ ուզում, ցամաք հաց կիսող ընկեր եմ ուզում, միթե Ու մի հատ էլ նվեր, բարեկամներ, նայեք, ուրեմն քանի որ մեր Կարենը շտապ է, պետք է գնա, ամսի 18-ին, հա? 18-ին։ Ստե չի լինելու 18-ամյակին։ 12-ին, հա։ 12-ին, 18-ին չես ելելու, էլի։ Դրա համար մի հատ էլ սա սիրուն նվեր, էլի բաց տես ինչ նվեր է, էլի մեր Մեսրոպն է։ Իրա քույրիկին շատ է սիրում։ Քույրիկի հանդեպ սերը վերաճել է աղբերական սիրո, քեզ էլ որպես աղբեր ընկեր է սիրում։ Այնպես որ դու իր ամենալավ ընկերն ես։ Բա։ Այս գիշեր էլ այս մի պանդոկում։ Շատ սիրեք։ Հիմա ես, քանի որ հիշում ես, որ մտա ներս, մեծ աղբերը, այս սիրուն կայնած բաժակը ձեռը, սրտի խոսք էր ասում։ Հոպարս է։ Հոպարս։ Դու իմ հոպարն էլ ես։ Մե ասա լսենք, էլի։ Հələ մատ նստեք նու։ Կայն, մենք կայնած ենք լսում։ Հələ կայն։ Ախպեր, իմ լսելու համար նստել պետք չի։ Ապրեք, ինչ աներ եք դուք, ոչ թե էսի մի հատ իսկականոց շատ սուրպրիզ բաներ է, ախպեր, ապրեք, կյանք ունենաք, թող տա, ախպեր, հասկացանք, մեր չասենք դու ես Մեսերոպն է արել, Մեսերոպը։ Դու աներ ձակ Ձեզի թփելով էլ չեք բերի, եթե մեռնեմ ձեզ։ Ձեր ցավը տանեմ։ Կարևորը որ դուք եք ախպեր ուրախացնեմ, հասկանում ես։ Հա, հա։ Մեռնեմ ձեզ, ձեր համար ախպերս։ Այսօրվա այդ առիթը մեր Կարենի առիթն է։ Կարեն ջան, մեռնեմ սրտից։ Նորից տղերքի գալով մենք շնորհավորում ենք քո տարին, մեռնեմ ջանի։ Քո ծնունդը շնորհավոր լինի։ Կյանքումդ վատ օր չտնաս։ Ինչքան ապրես, լավ ապրես։ Քո երեխեքի, քո տիկնոջ գլխից էլ անպակաս ես։ Ուժեղ ասիր։ Բայց ծափեր էլ չեն տալի, հա։ Ծափեր տվել։ Դե ես որ մտա մի քիչ սխալ էր, էլի որ հլխամի։ Այն որ մտա ընդհատեցի քեզ, ես այդ զգացի, էլի, այդ պտի ավարտ ունենար, որ սաղ ընկներ տեղը։ Ընես որ ձեզ բարձր տրամադրություն, մենք Մե 5 րոպե նստեմ ես։ Ապեր կլի կայնեմ։ Չէ։ Կայնած էլ ապեր, այն դժվար է նստելն, այն որ նստում ես, այս հեթում է, ապեր։ Չէ, կտոր չէ։ Դե մի բաժակ ջուր խմի։ Այ դուր ախպեր, ուրա, մատ սոկ խմեմ ախպեր։ Ապրես, բայց ես քո հարցումները հանայեմ եմ։ Այդ այլ դրա համար եկել եմ ախպեր, բա գիտես ինչի մարմ եկել, այս ուզի ասել եմ։ Այն դոլարները տարար տեսար իսկական չի դրիր ընդ, դե։ Տեսա՞ր ոնց էր դոլարները վերցնում ախպեր։ Իմ նման է, տոշ, ես էլ եմ դոլար սիրում ախպեր։ Բարձր տրամադրություն, լավ որ ոտներս խերով է սիրուն օջախ։ Ախպեր, դու էլ Մեսրոպի ախպերն ես։ Նմանություն կա, հա, ժոգի, ոնց ժոգի։ Չի ասեք, ոչ մի բան, բանում չի սենց, ախ։ Միանգամից Հա ջան։ Հա ոնց չեն կարող։ Քերի, նկարես քերի։ Քերի, մի հատ բան արել, դա սիրուն բանի ֆոնին, ախ, պես ավտոյի։ Հայաստանի զինանշանը, Վարդան, արի, արի, արի։ Այ, Republic of Armenia։ Թող սլարձակի ծաղկի մեր հայոց աշխարհը։ Մենք էլ մեզ լավ զգանք։ Կարենս, ախպեր, արի, արի քեզ ամբողջ ճանապարհ։ Բարով խերով էթաս։ Մեսրոպ բա ախպեր տան ի՞նչ է։ Մոսո։ Մոսո, Մեսրոպ, Մոսո, Մովսես, Մովսես Մեսրոպ։ Հա, ոչինչ, մանը սխալ եմ ասել, ախպորը տան, քո անունն էլ եմ տվել։ Մռնեմ սրտիդ, քո անունն էլ եմ տվել, ասել եմ Մեսրոպ։ Ապրեք, ապրեք։ Չէ, Մովսես, Մովսես եմ ասել։ Հա, Մովսես եմ ասել, հետո Մեսրոպ։ 10 րոպե գոնե որ Արա, ախպերա կանելի չէ։ Իմացի այն որ ադուշի ախպեր, սրտանց։ Արա դե սիրուն ա այն, էլ ախպեր, ինչի դրան չես առել։ Արա այն լավն է ախպեր։ Էս մի քիչ ձաձաբարի է, այն մի քիչ ժահելություն կա։ Հա։ Դե հելանք ախպերներ, ձեզ բարձր տրամադրություն։ Ինչ գեղեցիկ են սարքել Գառնի մուտքը, որտեղ ուզես չուզես սեր ես խոստովանում Գառնիին, նոր մուտք գործում Գառնի բնակատեղի։ Գնացինք։ Արթուր Հակոբյան, Անուշ ախպերը։ Եվ իհարկե մեր տղաների արած գործը հենց հաղթանակ էր։ Մենք այդպես գիտենք ու այդպես զգում ենք, որովհետև միայն հաղթողին են հիշում, հարգում և սիրում։ Հիմա մենք գնում ենք Գառնիի միջով, Գառնիի առօրյան է ձեր կադրերում, այն առօրյան, որը կերտեցին մեր տղաները իրենց հզորությամբ, այն ինչ է լավ։ Եվ բարեկամներ, մենք այս առօրյան ունենք նրանց շնորհիվ խաղաղ ու գեղեցիկ։ Տեսեք, ինչ գեղեցիկ տոնածառ է Գառնիի կենտրոնում տեղադրված։ Էսի Գառնի տոնածառն է երևի, չէ՞։ Չէ՞։ Հա, ախպեր, էս կենտրոնական տեղ է, էս տեսա։ Մի կռասնի տրակտոր եձիտ գնամ, ընկերներ։ Տեսեք, ինչ լավ տոնածառ է դրված։ Օ, երեխեքը կոֆե են վերցրել, են։ Զբոսնում ենք, բարեկամներ։ Օ, էս ինչ է։ Գառնի բարեգործական հիմնադրամ։ Լիշ հետաքրքիր բան է, կունգը։ Սիրուն է։ Ես չեմ փոշմանում, որ եկա։ Գազ 66-ն է, վրեն մի բաներ նկարած։ Այս ի շենք է։ Ինչ իմանաս, մինչև չիմանաս։ Արի գնանք տնենք եկեղեցի կողքերին, ինչ։ Կանգ առնել, իջնել, մի երկու կադր ֆիքսել Սուրբ Աստվածածնից Գառնի։ Բարեկամներ, այնպես է ստացվել, որ Գառնին առաջին հայացքից Գառնի Գեղարդով է և Գառնի հեթանոսական տաճարով, բայց արի ու տես, որ այստեղ էլի ունենք եկեղեցի, ես էլ առաջի անգամ եմ տեսնում ու դատելով նրա շրջակայքի տապանաքարերից, խաչքարերից, պարզ է դառնում, որ սա 13-րդ դարի կլինի ամենակիչը, բայց մենք Վահանակ ենք որոնում, որ ավելի կոնկրետ ինֆորմացիա իմանանք, արի գնանք իմանանք ինֆորմացիան, բայց նկատենք, որ քարերը խաչքարերով է կառուցված, հələ Սուրբ Մարիամը։ Ֆիքսեցիր։ Սա խաչքարեր է, այստեղ էլ դարերի ընթացքում անուշ ախպերներ, քույրեր եկել իրանց սրտով բաներ են փորագրել, որ հիշեն, որ մեծանան, ելնեն 50 տարեկան երեխեքին կանչեն, ասեն՝ «Նայ, էսի ես եմ արել», խոսքի Մելան, հե, չէ, էստեղ Մելանն է արել, տես գրածա Մելան, ախպեր, Մելանը եկել է, հիմա որ խոսքի թոռների հետ կգա, կասի, էսի ես եմ գրել, նայ, էսի ես եմ գրել, Նար, Նարո, էս մեկը ավելի ագրեսիվ է որոշ է գրի, շատ հետաքրքիր են գրել, հա, տեսնենք, բաց է դարպասը, դուռը, բաց է։ Իսկություն։ Օ, հələ կառուցվածքը տես, տես ոնց են սիրուն սարքել։ Նկարները։ Տաք էր, բայց ներսում ինչ է վառում տնաս։ Մամ, մամ, մեր տաքությունն է։ Հա, բարեկամներ, ծանոթացանք Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցուն։ Ափսոս մեր դրոնը վերանորոգման փուլում է, թե չէ մի հատ էլ դրոնով սիրուն կնկարեինք, որ դուք ավելի պարզ տեսնեք կառուցվածքը եկեղեցու։ Իսկ հիմա մենք գնանք, տեսնենք էլ ինչ հետաքրքիր վայրեր կարող են գտնել Գառնիում, որպես լավ տուրիստ, որպես հետաքրքրասեր տուրիստ մենք եկել ենք Գառնի, բայց ձեռի հետ էլ պետք է անակնկալ անենք, այնպես որ նստեք մեքենան գնացինք, նստեք, կմնաք դուրս կսառեք, նստեք։ Տեսեք Գառնիի հին ու բարի պատշգամբներից է, ընկերներ։ Որոնում ենք հետաքրքիր տեսարաններ Գառնիում։ Վարդան, հենց գտնես, ասա մեկնաբանեմ։ Տես, workout-ների տեղ է։ Ահա, ճիշտ ասի՞մ է տանում, workout։ Workout, ախպեր, որ բան են, պարապում են, էլի։ Workout-ն է, էլի, workout։ Գալ Գառնի եւ չգնալ Գառնի հեթանոսական տաճարի գոնե կողքով անցնել, դա մի քիչ այն չէ, մեզ չի սազում, այնպես որ գնանք մի հատ տաճարի կողմերը կռուգներ անենք գանք։ Թե չէ, ինչ իմանաս, որտեղ է գայլը քնած։ Ճանապարհը ամբողջ Հայաստանում այսենց է, որ ձուն է գալի, չգիտեմ, տեխնիկան չեն մտածում այս ամեն ինչը որ մաքուր է լինել, նայ, խոսք, էս ինչ դուզ ասֆալտի վրա բան է, ալեկոծ է։ Լխկվում ես այս կողմից այն կողմ։ Ամբողջ Հայաստանի տարածքում է այդպես։ Ասենք չկա տես գործիք, որ անցնի սա սիրուն փշերի մաքրի, մտել տանկողի պրծնի, էլի։ Էս լփոցը։ Բարեկամներ, մուտքը Գառնի հեթանոսական տաճարի, որտեղից ներս արդեն գումար պետք է ծախսես, որ մտնես։ Իսկ ում կհետաքրքրի, իշք այնտեղ, որ չի եղել վերջի ժամանակները, մենք ունենք տեսանյութ, այստեղ շատ լավ են աշխատում, ասեմ մանակ, հենց տեսան մեքենա գալի, ձեռով ցույց տվեց, որ կարող ես կանգնել այնտեղ, ես էլ ասեցի, ոչ, մենք ուղղակի զբոսանքի ենք դուրս եկել։ Տեսեք, ինչ գեղեցիկ նռենիներ են ծախում։ Նուռ են ծախում։ Նռենիի նուռ։ Նռենիից է նուռ ելնում։ Հա։ Էս էլ պարկովկա է, պարկինգ է։ Այն ժամանակ, որ շատ մարդիկ են գալիս, տեղել են կանգնում։ Տեսեք, ինչ գեղեցիկ պատը պաշ է նկարած։ Դարձյալ տոնածառի մոտ ենք, ընկերներ։ Տոն է, տոնական տրամադրություն, իսկ մենք հենց դրա գլխավոր ասող ու խոսացողներն ենք։ Որա առյուծին տեսել են դարպասի վրայի։ Առյուծը։ Արծիվն էլ կողը, արագիլ էլ կա կողը։ Տեսար։ Հեն ախպեր, արծվի հետևն էլ արագիլ է։ Հա, բա տենում ես ախպեր։ Հետո ասում ես չէ։ Ուր, էդ ինդից ենք եկել ախպեր։ Հələ դե տո Նոյան տապան է, այ ախպեր։ Բարեկամներ, ահա հայտնաբերությունների օր է այսօր։ Հայտնաբերում ենք աջ ու ձախ։ Նոյան տապանն է, ջոգիր։ Արա շատ ուժեղ տեղ է, այս ինչ տեղ է։ Հա։ Տեսնես սա ինչ տեղ է, աստե ինչ է գրած։ Ոչ բան գրած չի։ Ոչինչ։ Ամեն դեպքում շինարարություն է ընթանում։ Հա, հələ նոր են սարքում։ Ուժեղ տեղ է։ Տեսակ չէ տեղը, բարեկամներ, տոնածառից ձախ ես անում, աջի վրայի առաջի սիրուն տեղը Նոյան տապանն է։ Հասանք Գաթա հոլ ախպեր։ Բարեկամներ, մեզնից աջ Գաթա Գարդենն է, որտեղ Շուշանի, հա? Գաթա հաուսը։ Ախպեր, ինչ ես իսկ խառնում սաղ իրար, ես չեմ ջոգում։ Թող խոսամ էլի, գաթան ա вообще մնդե։ Ու խոդեշ լինում Վարդան։ Եկել են գաթա եւ մեզ ասել է, որ գանք գաթա Մուկուչ քեռին, Գրիշա քեռի հետ միասին, որովհետեւ այսօր Շուշանի ծննդյան օրն է եւ այսօր Շուշան ունի գեղեցիկ քաղցրահամ տորթիկ, ծաղիկ եւ իհարկե ծաղիկներ Շուշանի մայրիկին, մեր մետաքսա քույրիկին, որ այդպես լավ եգյան ա բերե իր ախպերների համար, հա, քեռիների համար, էլի։ Եվ իհարկե այս պատմության մեջ անմասն չի մնում նաև Ավետիս մեծ ախպեր, Անուշ ախպերը, որ նա պետք է իր ձեռքով նվիրի ծաղիկ իր կնոջը, իր կնոջ եղբայրների կողմից, հա։ Վերցրել ես գմփիկ, Վարդան։ Ուրա, մոտը տա, դե գնացինք։ Գնում ենք Շուշանին ուրախացնենք, ընկերներ, ձյուն է, թեթև ձյուն է տեղում եւ եղանակը մեզ խոստանում է, որ թեթև ձյունը կդառնա ավելի ուժեղ ձյուն։ Գաթա տուն։ Գաթայի տունն է։ Այ, այդտեղ տենանք ինչ ենք անում, արի։ Welcome Գաթա House։ Տեսար, այստեղ գաթա են սարքում, էսը գաթայի բանն է, նայ, նայ։ Այս սրա մեջ գաթա են սարքում, ես հիշում եմ։ Դու էլ ես հիշում, ինչ։ Կաղկատն է սա, ընկերներ։ Կաղկալն է սա, որի օգնությամբ գաթա են սարքում։ Իսկ սա կախվենն է, որով կրակն են թեժացնում։ Իսկ սա մենք ենք ու գնում ենք Սուսանին, ասենք, արա երևում ենք։ Ոնց որ երևում ենք Վարդանքային։ Շատ խիստ երևում ենք մենք, ախպեր։ Հə? Հազար բարին, ախպեր։ Շուշան ծնունդ եք եկե, ախպեր։ Չէ, պրոստը անցնում ենք, ասենք մտնենք, ախպեր։ Մենակ էդ առիթն ա, չէ՞, ստե, ախպեր։ Դե ինչ, ընկերներ, բան չմնաց, ուղղակի ստե ոնց է տանք, որ մեզ չտենան, էլի։ Ցուրտ է, Վարդան, ցուրտ։ Գաթա հաուսում ցուրտ է, ապ։ Գաթա հաուսում այդքան էլ տաք չի, այնպես որ շատ հավանական է, որ տաք գաթա հաուսում կարող ես դառնալ մառոժնի, եթե երկար երգի տակ պարեն։ Ախպեր, ստե ոնց ժոգում եմ, միջանցքի պես բան կա։ Հուսանք մեզ չեն տեն։ Արի, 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 արի։ Արի, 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 արի։ Լավ է, լայնարձակ տաք տեղ, ախպեր։ Հրա, հələ դեշ լավ DJ ունենք։ DJ։ DJ Zeon։ Արի, ո՞րց ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Հա, դուք ձեր անունը մոռացա։ Մետաքսիա, հա, Մետաքսիա ջան։ Շատ լավ։ Որ ամյակն ա, որ ամյակն ա իրա։ 22։ 22։ Միթե դուք 22 տարեկան աղջիկ ունեք։ Այո։ Չիմանա, ես կիմանայի, դուք էլ եք 22, հա։ 21 ա։ 21 ա, հա։ Բա հիմա բանը, հələ ուզում եմ հյուրերի ցանկը տենամ ստեղից, ինչ տրամադրություն։ Բարև բարեկամս, ո՞նց ես։ Լավ ախպեր ես։ Միկրոֆոն, ավտո մեջ կա։ Հա, բայց չէ, այդպես եք խոսամ, քանի սեղան։ Չէ, փոքր ենք։ Ուզես ռեսկի ձենը կտրմա, дамы господа, ու ես կմտնեմ։ Ինքը DJ Վահենն ա։ Հա, DJ Վահենը, մեր ախպերը։ Հələ ինչ ուստանովկա ունի, ինչ պրոֆեսիոնալ է։ Բարև ձեզ։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Հիմա Վահես դռայ Վահանը մտնենք։ Նայում եք մեր։ Սա բանն է, քերիներն են մեր Շուշանի։ Ախպերս Մուկուչ ու Գրիշ։ Ավետիս եւ Մետաքսիա։ Շուշանը դե գիտեմ։ Վայ, դրայվը, լմա դրայվը, ախպեր։ Դրայվը անում ենք։ Դրայվը գնում է, ջոգում ես։ Լավ է, լավ է։ Բարև ձեզ, հարգելի հավաքվածներ, մի հատ լավ ծափեր, էլի, ծափեր տվեք։ Ինչպես եք, լավ է տրամադրությունը, ուր է մեր Շուշանը։ Շուշան, Շուշան ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Ամեն մարդ էլ քերի ունի, ախ իմ քեր։ Ինչպես նաև եկել ենք, որ ծափեր աղերսենք անընդհատ։ Ծափեր տվեք, հա։ Շնորհավոր լինի քո գեղեցիկ օրը, դու ունես անակնկալ այնպիսի մարդկանց կողմից, ովքեր այս պահին այստեղ չեն, դրա համար եկել եմ ես։ Հա, եկել եմ նրանց ներկան ստանամ։ Շուշան, կարող եմ ասում կողմից, հա։ Հա? Կասկածներ կան։ Դե միանգամից դու հəl նորից։ Քերիս։ Օ։ Ասա խոսա թողի բանը բացի։ Այն քիչ հարուստներից ես, որ քերի չունես, է, քերիներ ունես։ Մուկուչը եւ Գրիշը քեզ շատ-շատ սիրում են։ Այս գեղեցիկ առիթին ու ասում են, քանի իրանք կան, դու պետք է շոկոլադ ուտես, բայց այս դեպքում ռոզվի շոկոլադ էլ կաստե։ Հա։ Շնորհավոր, մի հատ լավ երազանք պահիր, փչի մոմերը, թող կատարվեն քո բոլոր երազանքները, չէ՞ որ այսօր քո օրն է, ինչ ուզես կատարվելու է։ Յո։ Դե քանի որ քեզ ծաղիկներ էլ ենք բերել, մի հատ հարց տամ։ Ես կարող եմ տալ ծաղիկներ, բայց այստեղ մարդ կա, որ կցանկանայիր ինքը նվիրեր քեզ ծաղիկները, հə? Ես եմ, հա։ Հա, դու ես։ Արի դե, արի, արի, մի հատ, բայց էս արագ չէ, էլի սիրուն կգերկես, մի հատ կպաշես, հա, պաշես։ Այս աշխարհի կարգը երազիս տեսա, այս աշխարհի կարգը։ Լավ արեցիր։ Շուշան ջան, տեն մշ էլի ծաղիկներ ունենք, բայց այդ քեզ չենք ուզում տանք։ Գիտես ում ենք տալիս։ Քո քեռիները, քո քեռին են, որովհետև մայրիկիդ եղբայրներն են։ Հետևաբար պետք է մայրիկին էլ ծաղիկներ տանք, որ քո նման հրաշք է լույս աշխարհ բերել, բայց քանի որ Այդիկը ունի ամուսին, պապային, մեր ախպեր Ավետիս ուր ես, որտեղ է նա։ Արի, արի, հեսա, սերդ ես ցույց տալիս դու հենց հիմա, որովհետև Մուկուչը եւ Գրիշը շնորհակալ են նաև քեզ, որ սես լավ սիրուն Շուշան եք իրանց համար բերել, շատ են քեզ սիրում, առողջ լինես, ընտանիքն էլ սիրով լի լինի։ Դե նվիր, նվիր։ Սկսում ես նոր կյանք մեծ սիրով ու սպասված։ Տա Աստված միշտ լինես երջանիկ։ Էս են սիրուն պահ, շնորհավոր լինի, միշտ ուրախ տրամադրություն, լավ առիթներ լինեն, մենք էլ գնանք DJ Drive։ Ելանք մենք, հաջողություն, հա։ DJ-ին, DJ-ին, drive անում, drive, Ավետիս մեծ ախպերն ա եկե, ջան, դու իրանց սիրելի փեսան ես, առողջ էլ, ախպեր, չէ, ցավը տանը, մենք էդում ենք, պետք է գնանք վայք բանակի քեֆ, պատկերացի, դու կարող չէ, լսի, կաղա իմանաս ճանապարհը բաց ա Արտաշատով, թե չէ, բաց ա։ Հայ կարա գնաք, արխայ։ Մեռնեմ սրտին, դե բարձր տրամադրություն, լավ որ ձեզ, մենք գնացինք։ Գաթա հաուս դրայվով մտանք, ելանք, Շուշանի ծնունդը շնորհավորեցինք, քեռիների սերը տեղ հասցրեցինք։ Ինչ է մնում մեզանից, մնում է գնանք հասնենք Վայք, Վայք, որտեղ բանակի քեֆ է, քեֆ է բանակի, գնում է Անուշ ախպերը ծառայելու, իսկ այդ առիթով նրան անփորձանք ծառայություն են մաղթում Ռուսաստանից։ Գնանք ճանապարհին ճշտումները կանեմ ու կասեմ։ Իսկ դուք պահը չեք կորցնում, դրայվով լայքեր, բաժանորդներ ու մեկնաբանություններ եք գրում, մինչև տենանք ինչ կլինել, ուր ենք հասնելու։ Գնում ենք բարդ ճանապարհներով, ընկերներ, ձյունն էլ քիչ-քիչ տեղում է։